Ալլո, բարև ձեզ, բարև ձեզ, ալլո։ Ինչպե՞ս եք։ Տեսեք, թափ-թազա միկրոֆոնչիկ է, Կրեմլի շպիոնի, ռսի ագենտի, ուրեմն, միկրոֆոն եմ ձեռք բերել Wildberries-ից, դե պարզա Wildberries-ից, ապա տեսեք, ռաս-ռաս, я եզրաս, я եզրաս, ռաս, հա, մի խոսքով։ Ուրեմն, ինչի մասին եմ ուզում այսօր խոսել, արա, էդ ինչ տժժոց կազմակերպեցին մեր սրտի բանը ու ՔՊ-ականները։ Հիշում եք, այն բարաբանի ուստանովկա խփելուց հետո, երևի տամ էլ ջարդել էր, հետո սկսեցին պարել։ Արա, էդ ինչ տժժոց էր, ասում են, այդ party բանը, DJ բանն էր։ Ալփի Դավոյանն էր, դրա համար այդպես կլասիկ գործեր էր դնում, էլի, ասել են կլասիկ դիր, վերցրեց այդ ուր որ գնաս, հետդ կգա մտերեց, դե Ալփին է, հիմա ինչ արեց։ Հա, արա, այդ ոնց էին տժժում, այդ ոնց էին տժժում, բայց հիմա շատերը մեր հասարակության մեջ, շատերը վրդովված են, ասում են, բա խեին բանի տակ տժժում էդ, ուր որ գնաս, հետդ կգամ դրան, ուր որ գնաս, հետդ, ոչ այդ անմահ գործի տակ, ինչ են հենց այդ գործի տակ, ժողովուրդ ջան, ամեն ինչ տրամաբանական է, հասկանում եք։ Նայեք, այդ ՔՊ-ականները, տես 7 տարի է, բան չէ, գտնվում են մեր սրտի բանի քամակի մեջ։ Դե ոնց որ քամակի ճիճու են, էլի։ Հա, 7 տարի է մեջն են, տես տեղավորվել են քամակի մեջ, լավ, այնպես տաք տեղ են գտել, էլի։ Հիմա տրամաբանական է, չէ, որ ուր որ գնա այդ մարդը, հետը կգնան, չէ։ Բա ինչ անեն, եթե դաժե չուզեն գնան, չեն կարող, որովհետև համապատասխան տեղում են գտնվում։ Մի խոսքով, արա, ինչ տժժոցի էր, ինչ կայֆեր են, բարաբանի ուստանովկեքեր, էսիկ դիրեր, արուժը փշրել էր, բան, թռվռում է, բան, ինչ-որ ծոծեր էին, կարճ կոլոտ ծոծեր էին, ասես մեջ ծիծիկներով, ասես, դեմ այսպես թափ էին տալի, դեմ, բան, արա, այդ ինչ գժանոց է, թափ էին տալի, յանի ուզում էին ասեն, դե, Աննա Հակոբյանով հո չի վերջանում ամեն ինչ, մենք էլ ենք ստեղ մեր ծծոններով, բան։ Մի խոսքով, ասես, գժանոց, մի հատ տժժոց բան են, բանը, դդում Արայիկը, մենակով բան, Բերդ պարը պարեց, այդ բանը, այն Արտուր Հովհաննիսյանը ինչ է, այն ակնոցներով են, այն զդարովի տղեն, բանը բրեյք դանս էր պարում, արա գետնին սես ֆռում էր, կաստում շլվարով սես ֆռում էր, արա թռչիկներ էր տալի բրեյք դանս, բան, ուր որ գնասի տակ, էլի, արա։ Հա, մի խոսքով բանը, ասենք, Լուլուն կատարեց էրոտիկ երխուշտա, մի գժան, կայֆավատ են, կայֆավատ էին լմ, արա այդ ինչ էր կատարում, այդ ինչ էր կատարում, բանը, Ալենը, Սիմոնյան Ալենը, բանը պարեց ուրեմն, Արամ Խաչատուրյանի պոզերով պարը, խզանեց, իսպալնյատ արեց, գռզոն, գռզոն Նաբիս, ուրեմն Մգեր Արմենիայի հետ Մեդլենի վալս պարեցին, արա մի հատ գժան, այդ ինչ կայֆ էր։